Փետրվարի 4-ից 11-ը Վենուս էլեկտրոնիկ խանութների ցանցում ամբողջ տեսականին կզեղչվի մինչև 70%։ Պարոն Բաբայան, Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում նշեց, որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի հեռանկարի մասին խոսեց եւ նշեց, որ Հայաստանը պատրաստ է դրան։ Արցախում ինչ դիտքորոշում ունեն այս ամենի վերաբերյալ։ Տեսեք, ընդհանրապես Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը միշտ եղել է վերջնանպատակ բոլորիս համար։ Եվ այդ խաղաղության պայմանագրով պետք է ի վերջո վերջնականապես կարգավորվի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը։ Սա մեր վերջնանպատակն է։ Այլ հարց է, որ Ադրբեջանը ինքը այլ պատկերացում ունի։ Նա ուզում է, որպեսզի մենք, այսպես, փաստորեն լքենք Արցախը, թողնենք Արցախը, սա իր նպատակը չի ճակատում։ Հետևաբար պետք է աշխատել այդ խաղաղության պայմանագիրը կյանքի կոչելու, բայց ոչ թե Ադրբեջանի տեսակետից, բնական է, եւ կարծում եմ, որ Հայաստանի այս մեսիջը Ադրբեջանը այնուամենայնիվ տորպեդացնելու է։ Պարոն, Արցախի խաղաղ ադրբեջանական հասարակություն, մենք գիտեք, միշտ էլ ասել ենք այդ թեզը, եթե դուք հիշում եք, մենք նշել ենք, որ պաշտոնական Ստեփանակերտը միշտ ասել է, որ հակամարտությունը կարող է կարգավորվել միայն եթե համապարփակ ձևով հաշտեցում լինի հասարակությունների միջև։ Ադրբեջանական հասարակությունը դժբախտաբար պատրաստ չէ։ Ստեղ խնդիրը ժողովրդի մեջ չի, չի լինում վատ եւ վատ լավ ժողովուրդ, հասկացեք, բայց լինում են վատ եւ լավ պետություններ։ Ի դեմս Ադրբեջանի մենք ունենք երկիր, որտեղ նացիզմը պետական քաղաքականություն է։ Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները մի հատ էլ հարց Արցախի վիճակի մասին է, էլի Արցախի։ Մեր քաղաքավիճակը հետևյալն է։ Մենք երբևիցե չենք լինելու Ադրբեջանի կազմում, թող սա բոլորը իմանան, երբևիցե։ Սա անընդունելի է։ Եվ ինչ պիտի անի աշխարհը, ասենք ամբողջ աշխարհը ասի միացեք Ադրբեջանին, թե մենք չենք միանալու, ինչ պիտի անեն։ Կոտորելու են մեզ։ Իհարկե ոչ։ Էս մեկ, իսկ ոտնձգությունները ահաբեկչություն է, բայց մեզ դրանով չեն վախեցնում։ Պարոն Բաբայան, ինչ չեք խնդրում, որ մենք 52-ին ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հակապաստառները ո՞րն են այստեղ։ Գիտեք, ես պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունը երբևիցե չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Այդ մեկ, երկրորդը, Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ Արցախը չկա։ Գիտեք, ուշ թե շուտ, իհարկե մենք բոլոր հարցերի պատասխանը կունենանք, ժամանակը ցույց կտա, իհարկե ցանկացած պատերազմ անհրաժեշտ է, որպեսզի վերլուծվի, բայց ճիշտ ձևով, պրոֆեսիոնալ ձևով, ոչ թե շահարկումների ձևով։ Մենք դրա կողմնակից ենք, եւ հետեւաբար ցանկացած հանձնաժողով կարծում ենք, որ այդ ձևով պետք է մոտենա այդ հարցին։